հարցեր տարիները անցել են Գյումրիում։ Եմ երբ որ աչքերս փակում եմ, ուզում եմ ինչ-որ լավ բան հիշեմ մանկության հետ կապված, 80%-ը կապված է Գյումրիի հետ։ Ու այդ ժամանակվանից, որ մեծ սեր կար գյումրեցիների նկատմամբ, իրանք էլ շատ են սիրում պատմել Պոլոս Մուկուչից, որտեղ իրանց պարծանքն էր։ Ես էլ սկսում եմ հիանալ այդ մարդով, ինչքան ինքը խելացի է, ինչքան հումորով է, ինչքան բարի է։ Ու այդ տենց ինքը դառավ իմ համար ինչ-որ օրինակ, նենց մարդ, որ ես շատ եմ հարգում ու ինչ-որ տեղ էլ կուզենայի իրան նմանվել։ Ցույց եմ տվել ինչ-որ տեղ նրա հարգվածությունը, որովհետև մի ժամանակ դա ընդունվում էր։ Մարդու գոտիով կարող են ասել, նա ինչքանով է հարգված։ Կա նաև դրամապանակ քանդակի մի հատվածում, դա էլ Պոլոզի վաճառական լինելու փաստն է, որովհետև Պոլոզը ծնելուկ է վաճառել հիմնականը։ Քանդակը ծուրվել է բրոնզից, որովհետև այդ մակերեսների ֆորմաներին ամենահամապատասխան նյութը բրոնզն էր։ Ինձ որ դուր էր գալիս այդ մատի պատը, այդ ինչ որտեղ իր հումորային մասն էր։ Կոպիտ ասոս կմախնա, իրա վրա է հավաքվում, որ ինքը չլնի, կաղը չի կարա այդ ֆորման ընդունի էլի, ինքը փափուկ ասին, ինքն էս հատվածը կողմա, որ ես ստեղ այսենց կլոր ծրկեմ, ծեր դա ստեղ, ու չթափի։ Աշխատելու ընթացքում հետաքրքիր պայր է լինում, երբ երկար ժամանակ աշխատում է ինչ-որ հատվածի վրա ու այդ հատվածը չէ ստացվում մոտս, ջղայնանում էի ու այդ պահին վերև էի նայում, տենում էի Պոլոզը սենց ինձ նայում։ Ես ինչ ես ասում, ու հակառակը, երբ պահեր է լինում, մի բան շատ լավ էր ստացվում, իմ կարծիքով որ լավ էր լինում, ուրախանում էի, նորից այդ մի վերևի նայում, նորից Պոլոզը, ինչ ես ասում։